Բարև բոլորին, ես Լիանան եմ։ Բարև բոլորին, ես Դու ո՞վ ես։ Ալեքսանդրը։ Ալեքսանդրն է այսօր մեր մոտ շաբաթ օր է։ Ես մաման եմ Ալեքսանդրի ու պետք է մտածեմ, թե ինչով զբաղեցնեմ Ալեքսանդրին։ Բայց այսօր մեր մոտ լինելու է շատ չելենջային օր։ Դու գիտես ինչ է չելենջը։ Հա։ Օրը նոր է սկսվել։ Մենք դեռ պիժամաներով ենք։ Առաջին բանը, որ պետք է անենք, լվացվենք։ Ու հիմա պետք է տեսնենք, թե ով է առաջինը լվացվում։ 1, 2, 3, գնացինք։ Բա ջուր պետք է բերեմ ատամները լվալու համար։ Ամենակարևոր բանը համարյա թե մոռանում էի ջուրը, առաջինը քեզ կտամ, լավ։ Չսկսես, մինչև ես չսկսեմ, իմ համար էլ ջուր վերցնեմ նոր։ Դաղալություն չանես, հա։ Նայելու եմ։ Դաղալություն ա անում։ Երեսդ էլ կլվանաս, ձեռքերդ օճառով, լավ։ Պետք է արագ անեմ, թե չէ ինքը արդեն համարյա վերջացնում է։ Oh no! Ես չեմ վերջացրել դեռ։ No, ես դեռ չեմ վերջացրել։ Ստեղ ես տարվեցի։ 1-0 օգուտ քեզ, ես պարտվել եմ։ Մեր առաջին չալենջը ավարտվեց, ինչպես հասկացաք, Ալեքսանդրը հաղթեց! The winner! Բայց այդ ընդամենը բայց առաջին չելենջով չի ավարտվում ու սկսվում է երկրորդ չելենջը։ Ինչ ես կարծում, ինչ է երկրորդ չելենջը։ Պապեր։ Երկրորդ չելենջը պետք է մենք հիմա տեսնենք, թե ով առաջինը կհասցնի մաքրի սենյակը։ Հա։ Հա։ Հիմա դե արթնացել ենք, պետք է մահճակալը հավաքենք, չէ՞, հո չենք թողնում թափած։ Հիմա դու քո մահճակալն ես հավաքելու, ես իմ մահճակալն եմ հավաքելու։ You have a lot to do. Իմը շատ է, ճիշտ ես։ Աստես։ Հա։ 1, Երկու, 2, 3։ Գնացինք։ Ես սխալ տեղ էի գնում։ Իմ սենյակը ստեղ է։ Օգնություն ա պետք քեզ։ Արի դե, շուշուտ։ Ապաս։ Դու կանես։ Ես դեռ իմը չեմ վերջացրել, բայց այս հենց։ Դու էլ ինձ կօգնես։ Այս մեկ ընկերովի կլինի լավ։ Ահա, կպցրա իրար։ Ապաս, բեր։ Ահա, ապաս։ Սենց։ Էսի սենց։ Էս մի հատ սենց բռնի։ Նայ հա, բայց չթողես։ Ալեքսի սենյակը պատրաստ է, թիմային աշխատանք էր այստեղ։ Հիմա վազում ենք իմ սենյակ, տեսնենք, թե մեր սենյակում ինչ է կատարվում։ Վայ, չէ տեսել, տեղ secret camera ունես։ Yes. I place here a secret camera so mommy cannot see. Let me show you. Come. Այստեղ արդեն ամեն ինչ պատրաստ է, չէ, կամերան չեն կպցնում։ The camera can stay like that. Չէ, ոչ միտեղ ոչ մի բան չեն կպցնում, ներող գտնվիր, բայց այդ մեկը no, no, no։ Այս սենյակը արդեն պատրաստ է, ու մենք կարող ենք անցնել մեր հաջորդ չելենջին։ So we will go on to the third. What? Challenge. The Բայց third մինչև երրորդ challenge. Բայց մինչև երրորդ չալենջին անցնելը, այստեղ մի փոքր բացատրենք, որ այստեղ ավելի շատ տեղի ունեցավ թիմային աշխատանք ու հաղթեց ընկերությունը։ Մեզանից ոչ մեկ ոչ մի միավոր չի վաստակում, որովհետև իրար օգնելով արեցինք, ճիշտ է։ Երրորդ չելենջը դու չես պատկերացնում ինչ է, սա անակնկալ է քեզ համար։ Ես պատրաստել եմ նախաճաշ քո համար ու քանի որ մենք ունենք մի բան, օրինակ ես պետքա make-up անեմ, իսկ դու make-up չունես։ Դրա փոխարեն դու կուտես շատ արագ քո նախաճաշը, ես պետքա հասցնեմ այդ ընթացքում իմ make-up-ը անեմ ու տեսնենք ով առաջինը կվերջացնի։ We going to the third one. Okay. Broccoli. Ահա։ Դու էս արագ ուտում ես, բրոկոլիով ձվածեղը, պապայա, վարունգով եւ լոլիկով աղցան եւ մի քանի։ Հա, անում Ալեքսը։ No. Դե եթե այստեղ ժամանակ կորցնես, հաստատ կուշանաս։ Look. Look. Գիտի թե այստեղ այն մեյքափը, բայց այստեղ չի մեյքափը, այ այստեղ է, ընկերներ, ես անցա գործի։ Ես ոնց որ ժամանակ You want ունեմ։ this? Վաու։ Չեմ հավատում։ Nearly. Nearly I all done. Ամբողջությամբ Yeah. ձվաձևն կամ ստուգեմ։ Mm-hmm. Չես վերջացրել։ Սուտլիկ որ սկամ։ Ես իմ մեյքափը արեցի ամբողջությամբ, վերջացրեցի, եկա ու պետք է հանուն ազնվության ասեմ, որ գրեթե ամեն ինչ կերել է, բացի այս երկու բրոկոլիից եւ մի հատ ծաղկակաղամբից։ Ալեքս, ինչ ես կարծում, քեզ կես միավոր հաշվենք։ Չէ՞։ Պարտված ես համարում։ Look. I already marked it. Այստեղ ես առաջարկում եի Ալեքսին կես միավոր տրամադրել, որովհետև համարյա թե շատ սաղ կերել է, բայց ասում է չէ, այդպես ազնիվ չի լինի, դու վերցնում ես ամբողջական մեկ միավորը քեզ, մամի, ես այս մեկում, այս փուլում ես պարտվում եմ, հա։ Okay, իր ասածով կանենք։ Now we Արդյունքում have to ստացվեց 1-1։ After this home challenge, we will do outsiding challenge in the Lulu, big one. I mean that M5 mall, that Lulu. So now we're going and tomorrow we will continue the challenge. But I will make mommy's dinner and mommy make my dinner. And then that after mommy will have to disguise and I will go on the shop and buy everything what is on the list with the drawings. And after that we going now. After changing our t-shirts. Bye. Bye guys. Peace. Հիմա հերթը հասավ մեր T-shirt! մեր հաջորդ փորձությանը։ After we will go to the shop and do challenges. Who will buy healthy food? Take this. Oh my God, he's done. But I'm not done yet. The shop to do a challenge. Who will get the all? I mean, who will get all the healthy food? Ալեքսի հետ մինչև դուրս եկանք տնից, եղավ ժամը 12:30 րոպե ու չենք կարա գնանք էլ Լուլու, որովհետև մի ժամ կտևի գնալ, մի ժամ գալը, Ջեսի այսօր գործի է, չենք հասցնի էլի, Ջեսին դիմավորենք, պետք է տանը լինենք, որպեսզի դուռը բացենք։ Market challenge. Հա, գնանք challenge-ը Village Market-ում անես։ And tomorrow we will do Lulu. Վաղը ուրիշ հետաքրքիր բան կմտածենք, վաղվա համար ես պլաններ ունեի, որ Ալեքսին տեղ տանեմ, լավ, կտեսնենք ոնց կստացվի, էլի, բայց այսօր չհասցրեցինք, որովհետև պետք է տանը մնանք, որ Ջեսի գա դրսում չմնա։ Աղջիկներ ջան, հարցնում եք նաև, այստեղ Հնդկաստանում կարելի է տուն գնել, օտարերկրացին կարող է տուն գնել կամ հող գնել։ Ես այս հարցին շատ եմ պատասխանել, համ մեկնաբանության տեսքով եմ պատասխանել, համ սենց տեսանյութով, բայց քան որ երեկ հարցը նորից էր հնչել, ես նորից սենց ասեմ, ինձ դժվար չի էլի ասելը, որ Հնդկաստանում կարող են տուն գնել միմիայն հնդիկները եւ այն մարդիկ, ովքեր ծագումով հնդիկ են, ենթադրենք, հնդիկ է, բայց գնացել է, ասենք, Ամերիկայում է ապրում, կարա հետ գա, իր համար տուն առնի։ Դե իրանք, եթե չեմ սխալվում, երկքաղաքացիություն հնդիկները չունեն, մի քաղաքացիություն կարող են ունենալ, ու այն հնդիկները, ովքեր որ գնում են, ասենք, ուրիշ երկիր ու այնտեղ քաղաքացիություն են ստանում, իրանց քաղաքացիությունից պետք է հրաժարվեն, բայց քանի որ իրենք ունեն հնդկական ծագում, իրանք կարան գան ու այստեղ գնեն հող կամ տուն, միայն իրենք։ Օտարերկրացիները չեն կարող։ Օտարերկրացիները այստեղ նույնիսկ չեն կարող բիզնես դնել իրենք իրանցով։ Ենթադրենք, ես եմ եկել եմ այստեղ ռեստորան բացեմ, չեմ կարող։ Պետք է հնդիկը լինի իմ հետ փայատեր։ Օրինակ, Էմիրություններում էլ էր այդպես, Էմիրություններում էմիրացին պետք է լինի 50-50 փայատեր։ Այստեղ 50-50-ը պարտադիր պայման չի, այստեղ կարա լինի, ասենք 10%, 20%, 30%, բայց պարտադիր պետք է լինի ազգությամբ հնդիկ, որպեսզի դուք կարողանաք այստեղ ամենափոքր բիզնեսն էլ բացել։ Սրճարան բացեք, ռեստորան բացեք, չգիտեմ, հացի խանութ բացեք, ինչ ուզում ա լինի, պետք է լինեք հնդիկ։ Հուսով եմ, որ մանրամասն պատասխանեցի։ Եթե, օրինակ, բիզնես եք բացելու, բիզնեսի տարածք ա, այդ դեպքում, որպես բիզնեսի տարածք, էլի այտենց բանը, ոնց որ հնդիկի հետ համատեղությամբ կարող եք այդ ինչ որ անշարժ գույք լինի, բայց եթե դա կցված է բիզնեսին, էլի ինքնուրույն չէ, այսինքն էլի այտենց փայատերով պիտի լինի, ոնց որ այդ դեպքում կարաք էլի ոնց որ ինչ որ մասնաբաժին ունենաք, եթե միմիայն, եթե դա կցված է բիզնեսին, այսինքն ռեստորան եք բացել, ռեստորանի տարածքը չեք վարձել, ենթադրենք, ուզում եք գնեք, այդ դեպքում տենց էլի կիսովի փայատերով կարող եք ինչ որ բան ունենալ։ Միմիայն այդ դեպքում։ Նույնիսկ աշխատելու համար ես այստեղ ասել եմ, չէ, այստեղ հեշտ չի օտարերկրացին որ գա աշխատի։ Չես կարող գալ այստեղ, ասենք Հնդկաստանում դե աշխատավարձերը ցածր են, պետք է պարտադիր լինի բարձր աշխատավարձ, ով որ ձեզ կանչում է, գաք այստեղ աշխատավարձ ցով աշխատելու, պետք է լինի նախ բարձր աշխատավարձ եւ պետք է անպայման այդ ով ում մոտ մտնում եք աշխատանքի, ինքը պետք է թղթերով ներկայացնի, թե ինչի ինքը հնդիկ ազգությամբ հնդիկին չի ընտրում աշխատելու, երբ որ օրինակ հնդիկները իրենք իրենց երկրում խնդիր ունեն, չէ, աշխատելու հետ կապված, բոլորը չի որ աշխատանք ունեն, այստեղ մարդիկ չունեն աշխատանք, ասում է, եթե օտարերկրացի ես բերել, ինձ ասեն, չէ, չէ, մենք ունենք եւ գրագետ, եւ ոնց որ բոլոր ոլորտների մարդիկ ունենք, որ կարա ինչը չի համապատասխանում մեր հնդիկների, ինչ չափանիշ ա քեզ պետք, ինչը չի համապատասխանում, որ դու օտարերկրացի ես բերել, ստեղ որ աշխատի, ինքը պետք է ներկայացնի համապատասխան փաստաթղթեր, որ SSS, ասենք, բաներն ա պետք, որ ես չեմ գտել, ու հայտարարություն եմ տարածել, ենթադրենք, մասնակցել են այսինչ մարդիկ, ու չեմ գտել համապատասխան, ասենք, ոլորտի մասնագետ, դրա համար հրավիրել եմ օտարերկրացու աշխատելու։ Այստեղ աշխատանքը այդպես հեշտ չի օտարերկրացիների համար։ Սա էլ այդպես, ընկերներ ջան։ Իրան թվում էր, թե այստեղ երեխեքը ֆուտբոլ են խաղում, ինքը հետ ա մնացել ֆուտբոլից, ասում ա՝ ֆուտբոլը, մամա, շատ տարածված ա, շատ կարևոր ա, գնանք տեսնենք, բոլորն էլ խաղում են ֆուտբոլ։ Բայց ֆուտբոլ ասեցի, արի լավ, գնանք տես քո աչքով, որ ոչ մեկ չի խաղում։ Ես էլ մեր գնացքը։ What? What? Ոչ մի բան, ով ա քեզ բան ասում, Ջանի, Mommy, Ջանի։ Stop crying. Հիշեք, չէ, նախորդ անգամ խոստացել էի, որ կբերեմ այստեղ, որ խաղը։ Go on that one with the two persons. You go on that side, I go on that side. Ես էլ պետք է գնամ փաստորեն։ Մինչև առևտուր անելու լավ, ավելի լավ ա, ասեցի, թող ինքը գա խաղա, որովհետև առևտրով հետո դժվար ա լինում ստեղ գալ։ Mommy, come. Օ, ես էլ պետք է գնամ։ Go that side. Բայց էդի ես չէի խոստացել։ Ստե ոնց է չնայել։ That side. Այս այնքան նման ա մեր մանկապարտեզում էլ, Մերգելյան ինստիտուտի մանկապարտեզն էի գնում, խաղահրապարակը սենց էր, բաներ, ավազ էր լցրած ու սենց խաղեր էին, սրանց էլ ունենք, եթե չեմ սխալվում, սրա տիպի շատ-շատ է հիշացնում այսքան հատվածը իմ մանկապարտեզը, հատկապես այս հողի հատվածը։ Օ, այ տեսնեմ, գրկեմ, հա։ Yes. I said, please stop. Huh? I put my Միրգ ենք toys here. վերցնելու, արա։ Խաղ։ This? ծամոն կամ կոնֆետ։ Արի միրգ ենք վերցնում, Ալեքս ջան, խաղող։ Սրանք տեսնես կորիզով, այն երկարներից էլ ունեն։ This one is good. Good one. Smell. It smell like lemon. Ինչի մյուսներից ինչի հոտ է գալիս։ Nothing. Good one. Վերջ։ Two yellows now. This one. Oh my God, it's so heavy that it's slipped off my hand. This one. Փափուկ ա, որ ձեռ ես տալի, որ շատ փափուկ չլինի։ Պետք է շատ փափուկ չլինի։ Չէ, դի լավը չի։ My Այսի վերցրու։ favorite. It's so Էս լավը չի կան։ Lemon kind of. Lemon orange. Էս լավը չի, բալես։ Lemon orange. Էս էլ վերցրու ու վերջ։ Huh? Why did what is Անհամբեր ա, որովհետև այնտեղ իրան ոնց որ թե խաղ են տվել, ինձ թվում ա խաղ ա, չէ՞։ Այստեղ այն ինչը մենք մեր հետ բերեցինք, ոնց որ իրա համար շատ կարևոր բաներ են։ Նրանց սրանից չիպս, What is this? Ֆուտբոլ պետք է խաղաս, ոնց որ թե։ Այս չիպսերը գնում ա հիմա այն տղայի հետ ուտի ներքևի։ Բոլորը չէ, էլի, մի հատ իրան ա վերցնում, մի հատ այդ ներքևի տղային։ Գնում ա Oh yeah, football. Հա, ֆուտբոլ։ Այստեղ յոգուրտներն են։ Cricket. Look, Cricket։ Հա, cricket։ Huh? Hat, hat, hat. One, two, three, four. One, Մնացածը տղան կբերի էլի իր հետ է մնացած գնումները։ Ու Bombay chana. պաղպաղակ ա վերցրել իրա համար։ Պաղպաղակը որ հալում ա, սենց հարմար ա, միանգամից բերում եմ, դնում եմ սառցարանը ու օրվա ընթացքում սուրճի հետ ես էլ եմ բանանում, չեմ դիմանում գայթակղությանը, ժողովուրդ, մի հատ սրանից։ Հիմա շատ արագ ես տեղավորում եմ ու կհանդիպենք ավելի ուշ։ Մեկ էլ չեդր պանիր եմ վերցրել, իրանց մոտ սենց ունեն։ Ոչ մի անգամ այս տիպի չէի վերցրել, տեսնենք ոնց կլինի, այս ֆիրմային է էլի, նկատի ունեմ։ Առաքումը բերեցին, ճիշտն ասած, ես էի սխալ էի գործել, մեր առաքումը տանելու էին ուրիշ տեղ։ Այդ տղան զանգեց, առաքիչը նոր էր, ասում ա, որտեղ, որ հասցեով, դե հասցեն կա այնտեղ գրած, պետք ա նորից ոնց որ բացատրեի, թե կոնկրետ որտեղ ա գալու, ասում եմ, WhatsApp-ին բան արեք, մեսեջ ուղարկեք կամ զանգեք, ձեր հետ միանգամից շեր կանեմ հասցեն, որ հեշտ լինի, էլի, միանգամից կտեսնեք։ Ես էլ լվացք էի անում ժավելի մեջ։ Ժավելի մեջ էր ձեռքերս սենց կիսաօճառոտ բան, շեր եմ անում, բայց ոչ թե current location եմ շեր անում, ինչ-որ location եմ շեր անում այս տեղում։ Ահագին ժամանակ չկա ու չկա, չկա, ասում եմ, լավ, այս տեղում ինչ եղավ, ընդամենը մոտոյով եւ 2 րոպե չի տևում էլի այնտեղից որ գա։ Ասում եմ, ինչ եղավ, լավ, մի հատ ասացի տեսնեմ, մտքովս անցնում էր, այդ շեր որ արել եմ, ասեցի տեսնեմ, էս ինչ հասցե եմ ուղարկել, ճիշտ է, միշտ որ շեր անում եմ ու հետո ես բացում, նայում եմ, այս անգամ որ ձեռքերս թաց էր, չբացեցի, չնայեցի, ինքս ինձ չստուգեցի, էլի, ստուգեմ, տեսնեմ ուրիշ տեղ եմ ուղարկել, արագ զանգեցի, նորը ուղարկեցի ու արագ զանգեցի, ասում եմ, երկրորդ անգամ ուղարկեցի, ասում եմ, առաջինը սխալ եմ ուղարկել, ձեռքերս զբաղված էր, ասում եմ, հա, դեռ չեմ դուրս եկել ես, մադամ, ասեցի, բա, ինչ լավ ա, փաստորեն ուրիշի չեք ուղարկել իմ առաքումը, դա ինձ ասեց, բայց հիմա դուրս եմ գալի, ասեցի, դե այդ երկրորդով ուղարկի, առաջինով մի ուղարկի, այնպես որ լավ պրծա, ընթրիքի հարցերն եմ կարգավորում։ Ինչ էի անհամբեր իրան սպասում, այս թունա ձուկը, որովհետև բրինձով ու ջիրայով շատ համեղ ա լինում այս ջիրայով, բրինձով փլավ, ընկերներ, եթե չեք փորձել, անպայման փորձեք։ Ու դրա հետ պատրաստելու եմ սենց թունայի ձուկն ա ուղղակի ջրի մեջ, որ աղցան եմ սարքելու, ավելացնելու եմ այս, ինչ էր անունը, ձիթապտուղ եմ ավելացնելու, սոխ, լոլիկ և ձիթայուղ։ Մի քիչ էլ կիտրոն եմ քամելու, ավարտ, այսքան ուրիշ բան չեմ ավելացնելու։ Սա նվեր են էլի ինձ ուղարկել, այնքան ուրախ եմ, որովհետև բրինձ չեմ առնում վերջերս, իրանց ուղարկածով եմ ոնց որ թե բավարարվում, հերիք այդքան շատ բրինձ չեմ պատրաստում էլի։ Այստեղ այս պիցցայի համով Ալեքսն էր սենց երկու հատ ա վերցրել, չիպս, այս ձիթապտուղ, այստեղից իրա համար, սնաքի համար ոչ մի բան չկա ավելացրած, ամբողջությամբ, նույնիսկ շաքար չկա էլի ավելացրած, սենց բարեր են, հետը դպրոց ա տանում, մեկը հապալաս ա, այս մյուսը ընկույզներ են, այս չգիտեմ ինչ ա, գունավոր սենց կոնֆետներ ա վերցրել, խաղող եմ վերցրել, այս խաղողը չունի կորիզներ, արդեն հասկացաք ընկերներ, ու քաղցր լավ խաղող ա, դրա համար երկու տուփ վերցրել եմ, այստեղ մի հատ իրա համար, այս սրանք արդեն ինքն ա վերցրել, մաֆին ա մի հատ վերցրել, սենց պեչենի ա վերցրել, 4 տուփ, մի հատ սենց ռուլետիկ ա վերցրել, այս կոնֆետներից ա վերցրել, որ հեսա պետք ա պահեմ, ամեն գույնից մի հատ տամ ու պահեմ, անհետացնեմ այստեղից։ Սենց ինչ-որ սոկեր ա վերցրել, այս Minute Maid-ն ա, այս Մոգու Մոգու ա, այստեղ ունենք հաց, նարինջ ա սա, մալազիական ոնց որ թե ինչ-որ մի տեղի նարինջն ա, չեմ հիշում, բայց մանդարինին շատ նման ա։ Թունաձուկը իմացաք, կիտրոնը իմացաք, այստեղ բանան ա, որ հիմա կլվանամ, անանաս, ձմերուկ և մածուն, այսքանն էր իմ գնումները, մնացածն էլ տեսաք, այս հավաքեց արդեն, սենց պենալ ա գրիչները դնելու համար, իրեն խանութում էին նվիրել։ Մտածում եմ, երևի մեջ կարող ա ինչ-որ խաղ ա, բայց պենալ, հավես պենալ ա, Kellogg's-ինն ա ոնց որ թե։ Չնայած Kellogg's-ի ապրանքները մենք չենք գնում։ Ես ասել եմ, չէ, մի քանի ֆիրմաներ կար, մի հատ ցուցակ կա, որ իրենց ապրանքները ինքը չի գնում, Kellogg's-ը մեջն ա։ Դրա համար և եթե նկատած կլինեք, որ Kellogg's-ից ոչ մի բան չենք գնում։ Ընդհանուր այսքանին վճարել եմ, ու սրանից առաջ էլ ցույց տվեց։ Մի հատ էլ չիպս կար, կծու էդի տարել ա այդ տղային տա, ընդհանուր վճարել եմ 2941 ռուփի և վերադարձել եմ տուն, ընկերներ ջան, արագ սա էլ պատրաստեմ, որ ընթրիքը պատրաստ լինի, արդեն ես հանգիստ լինեմ։ Նախնական տեսքն էլ ցույց տամ, այսպիսին ա լինում, կարելի ա նաև ձիթապտղի ձեթը, եթե չեք ուզում սիրում ձեթով, փոխարինել մայոնեզով, երկու տարբերակն էլ շատ համեղ ա ստացվում։ Ու էս շատ հարմար ա տանտիկիններին, չնայած լանչի համար էլ, օրինակ, էս ինչի ա հարմար նաև, հացի մեջ սենդվիչ եմ սարքում, Ալեքսը դպրոցում որպես սենդվիչ ա ուտում, շատ տարբերակներով, ընթրիքի համար էսպես եմ պատրաստում, հետո ինչ-որ փլավով կամ ինչ-որ մի բան, մի խոսքով շատ արագ տարբերակ ա, որ եթե ժամանակ չունեք ինչ-որ մի բան պատրաստելու համար, էս մեկ-երկու միանգամից պատրաստ։ But you have to be careful if you go to Bihar. Bihar is very much frowned upon. Okay. Thank you, God. Thank you, God. Ոնց էր։ Now, you can, if you come, I will play with you tomorrow. Tomorrow night I will make a fire. Real fire. I put a long piece of wood on it so the fire can make a hole in the wood and it will not spread and all around. So if in case people are around, they can see fire. Կամաց Like that. Դեզադոր ա What that one? Դեզադոր։ Body spray. Դեզադոր։ Put it in Daddy's bathroom. Can I smell? Հա, բա ոնց։ Ah, Այս perfect. ինչ ես արել, այս պլուսկետ սաղ սենց Nothing. կեղտոտ ա։ Nothing-ը ո՞րն ա, որ կեղտոտ ա։